Բարի երեկո, Տիկնայք եւ Պարոնայք, հայկական երկրորդի եթերում Պրոֆ Ֆակտն է։ Տնտեսության աճող թվերին զուգահեռ Հայաստանի Հանրապետությունում պաշտոնապես ավելանում է աղքատների թիվը։ Տնտեսական ցուցանիշները հակադարձ համեմատական են մարդկանց կենսամակարդակին։ Սարսափելի գնաճը, այն մեղմելու համար սոցիալական ծրագրերը ոչ միայն արդյունավետ չեն, այլև հաճախ հակառակ ազդեցությունն են ունենում։ Գյուղատնտեսությունը, որպես մեր տնտեսության գերակա ճյուղ, կորցրեց սկզբում նախարարությունը, հետո նաև կանխատեսելիությունը։ Լարսում 40 օր կանգնած հայկական բեռնատարների համար չափազանց ռիսկային է դարձել գյուղ մթերքի արտահանումը։ Թոշակները բարձրացան 3000 դրամով, բայց ընտանիքը զրկվեց 18000 դրամ նպաստից։ Մասնագետներն ահազանգում են հարկային օրենսգրքի շարունակական փոփոխությունների դեմ, բայց ինչպես սովորաբար է արվում ժողովրդավարության բաստեոնում, ձայն բարբարո անապատի։ Ուրեմն, տնտեսական ցուցանիշը եւ աղքատների թվի ավելացումը, գնաճի զսպման մեխանիզմները եւ արդյոք դրանց արդյունավետության հաշվարկ կա։ Ինչ է կատարվում Լարսում եւ ում է ուղղվում առաջին հարվածը։ Ծառայությունների սակագների բարձրացումը եւ ինչ է նշանակում սա բնակչության վրա ազդեցություն չի ունենա առնվազն 1 տարի արտահայտությունը։ Դրամի արժևորման հիմքերը եւ ինչ կանխատեսումներ կարելի է անել արդեն հաջորդ տարվա համար։ Այս հարցերի շուրջ Պրոֆ Ֆակտի տաղավարում պրոֆեսիոնալ մասնագիտական մեկնաբանություն կտա Սուրեն Պարսյանը։ Սուրեն Պարսյան, տնտեսագիտության թեկնածու, դոցենտ, իրավաբան։ Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսարանի եւ Արցախի Պետական Համալսարանի դասախոս։ Հոյդա բյուրոյի տնտեսական հետազոտությունների գրասենյակ ղեկավար։ 34 գիտական հոդվացի հեղինակ, 2 ուսումնական ձեռնարկի համահեղինակ։ Գիտական հետաքրքրությունների շրջանակը։ Միկրոէկոնոմիկա, մենաշնորհների դեմ պայքար, պարտադիր կուտակային կենսաթոշակային համակարգ։ Նորից բարի երեկո, պարոն Պարսյան, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, մեր տաղավարում եք։ Պարոն Պարսյան, տնտեսության, տնտեսական աճի ցուցանիշներին ամեն անգամ մենք այդպես թվերը կարդում ենք, դրա հետ զուգահեռ աղքատների թվի ավելացումը եւ արդեն պաշտոնական որոշակի տվյալներով վերջին տարիներին համենայն դեպս ֆիքսված է եւ դա տեսանելի է։ Ինչի հետ է սա կապվում, տպավորություն է, որ տնտեսական ցուցանիշը որպես կանոն կենսամակարդակի հետ կարող է ընդհանրապես առնչություն չունենալ։ Առհասարակ տնտեսական աճի ցուցանիշը չի կարող հանդիսանալ միակ գործոնը երկրի կենսամակարդակը բնութագրելու համար։ Եթե օրինակ հնան աճել է, ենթադրենք 10%, դա չի նշանակում, որ բնակության կենսամակարդակը լավացել է 10%-ով։ Ներկայումս լայն տարածում ունի ներառական աճ հասկացությունը, այսինքն այդ աճից ովքեր են օգտվել, հա, եւ այս պահին կարող ենք արձանագրել, որ Հայաստանը 10 ամիսների հաշվարկում ունի 14.5% տնտեսական ակտիվություն, բայց այդ ակտիվությունից օգտվել է մեր հասարակության շատ փոքր մասը։ Այո, աճ կա, բայց այդ աճը շատ անարդար ձևով է բաշխվել տնտեսության մեջ, բնակության մեջ, եւ սրանից էլ ելնում է պարադոքսը, հա, այսպես ասած։ Ունենք տնտեսական զարգացում, բայց մարդիկ բողոքում են, մարդիկ ասում են չեն հասցնում, իրենց աշխատավարձները չի բավականացնում ապրանքները գնելու համար, ապրանքները թանկացել են ավելի շատ, քան իրենց եկամուտներն են ավելացել։ Այստեղ է հենց պարադոքսը։ Մենք ունենալու ենք տնտեսական աճ այս տարի, կարող է 13%-ի շրջանակում ունենանք, բայց զուգահեռ ունենալու ենք նաև աղքատության կամ կենսամակարդակի նվազում։ Շատ լավ, սա այսինքն նշեցիք, որ պարադոքս է այդտեղ է կամ անարդար է բաշխվել։ Ինչի հետ է կապվում սա, ինչ այս տնտեսական աճից օգտվել են մի քանի ոլորտներ։ Օրինակ բանկային համակարգն է օգտվել, այստեղ 43% աճ կա եւ բանկերը իրենց շահույթը 3 անգամ ավելացրել են։ 177 միլիարդ դրամի չափով են հասցրել, սրա մասին կերազային բանկային համակարգը։ Բնականաբար այս ամենը այս ռուս տուրիստների եւ ռուսական գումարների հոսքի արդյունք է, եւ բանկերը կարողացան կանխիկացումներից մեծ գումարներ վաստակել։ Օրինակ, որ գնում ես դոլարդ կանխիկացնել, փոխանցում են դրսից 3-ից 5% պահում են, հա, բանկեր, եւ այդ գումարները բանկերի համար շահույթը մեծացրել են։ Թիվ 1 շահառուն բանկերն են։ Թիվ 2 շահառուն, որպես այդպեսին կարող ենք նշել, հանքարդյունաբերությունն է, չնայած
հանքարդյունաբերության ծավալը կրճատվել է, այսինքն քիչ հանքանյութ են արդյունանում, բայց գինը շուկայական բարձր է եւ դա թույլ է տալիս ավելի շատ գումար բերել Հայաստանի տնտեսություն։ Մյուս շահառուները հյուրանոցային տնտեսությունը եւ հանրային սեկտորն է։ Դարձյալ ռուսներով պայմանավորված զբաղված են հյուրանոցային ամբողջ մեր օբյեկտները եւ բավական լուրջ շահույթներ են ստանում այս ոլորտում։ Եվ մարդիկ, ովքեր օրինակ բնակարաններ ունեն, վարձով են տրամադրում եւ սրա արդյունքում 2-3 անգամ ավելացել է վարձավճարները եւ մարդիկ բավականին լավ գումարներ են վաստակում վարձով տուն տալով։ Ակնհայտ է, որ սա նաեւ իր խնդիրներն է առաջացրել մեր բնակության համար։ Վերջին օրինակից կսեմ, մարդկանց եկամուտները 2-3 անգամ չի ավելացել, որ կարողանան օրինակ իրենց վարձով բնակարանի համար 2-3 անգամ ավելի շատ վճարել։ Բազմաթիվ վարձով ապրող համակարգացիներ ունենք, նույնիսկ մի մասը օրինակ Արցախյան այս վերջի պատերազմի արդյունքում տեղափոխվել են Հայաստան, հիմա խնդիր ունեն վարձով տուն գտնելու, մաչելի վարձով տուն գտնելու առումով։ Եվ սա խնդիր է առաջացնում բնակության մոտ, եւ այդ զգացումը, որ մարդկանց կենսամակարդակը նվազել է, իրոք դա այդպես է։ Վարձով ապրողների կենսամակարդակը կտրուկ է նվազել։ Պարոն Վարսյան, դուք նշեցիք, այս պատճառներն ըստ էության մեզանից անկախ են, հա, աշխարհակաղակական ես իրավիճակի, ռազմական գործողությունների արդյունքում, բայց գիտեմ, որ վերջին շրջանում անընդհատ փոփոխություններ են նաև հարկային օրենսգրքի տարբեր փոփոխությունները, դրանք իրենց հերթին նպաստել են, որպիսի այս անարդար բաշխվելու առումով։ Միանշանակ շատ տեղին նշեցիք հարկային օրենսգրքը, որտեղ գործող իշխանությունը որդեգրեց համահարթ եկաբտային հարկի քաղաքականություն, ինչպես նաև շահութահարկի տոկոսադրույքը նվազեց, այլ կերպ ասած հարուստների ունևորների հարկերը նվազեցրեց վերջի 2-3 տարիների ընթացքում։ Դրան զուգահեռ ավելացրեց ակցիզային հարկը, օրինակ բենզինի, դիզելային վառելիքի, ալկոհոլային խմիչքների, ծխախոտի գները սկսան բարձրանալ նաև լրացուցիչ հարկերի պատճառով։ Եվ ստացվեց իրավիճակ, որ հարուստ խավի մոտ հարկերը նվազեցին, իսկ բնակության համար ընդհանուր առմամբ հարկային բեռը ավելացավ եւ տեղ ունեցավ հարկային բեռի վերաբաշխում տնտեսության մեջ։ Հիմա ստացվել է իրավիճակ, նույն բանկային համակարգի դեպքում նշեմ, որ բանկերը 3 անգամ ավելացրել են իրենց շահույթը, բայց նրանց վճարած հարկերը ավելացրել են ընդամենը 17%։ Նման իրավիճակը նաև մյուս տնտեսության ոլորտն ու նա խաղերի ոլորտը։ Վերջին օրերին դրա մասին են շատ խոսում, որ 9 ամիսների հաշվարկով տոտալիզատորների շրջանառությունը կազմել է 4.2 տրիլիոն դրամ, մոտ 10 միլիարդ դոլար, բայց նրանց վճարած հարկերը մոտավորապես 10 միլիարդ դրամի չափով է կարող են գնահատել։ Այդքան գումար պտտվել է այդ ոլորտում, մարդիկ աղքատացել են, տներից են զրկվել եւ այլ եւ այլ եւ այլ, բայց ընդհանրապես այդքան փոքր հարկային մուտքեր պետական բյուջե։ Հիմա մեր տնտեսությունը շահ է, թե ոչ։ Ակնհայտ է, որ այս տնտեսական աճը, որ կա, ինքը կարող է մեկ օրում ուղակի պայթել։ Եվ սրանից դժելու են բոլորը արդեն։ Հետաքրքիր է, որ օգուտներից շահում են կամ օգտվում են շատ քիչ թվով մարդիկ, բայց երբ որ այս չիկը պայթի, բոլորը ենք սրանից դժելու, քանի որ ունենալու ենք բավականին լուրջ խնդիրներ ամբողջ տնտեսության մակարդակով, դա լինի ծառայության ոլորտ, առևտուր, արդյունաբերություն, հանրային սնունդ եւ այլն եւ այլ, եւ մենք այստեղ գործ ենք ունենալու տնտեսական նոր ճգնաժամի հետ։ Նման իրավիճակ ունեցել են 2009 թվականին, երբ որ օրինակ Հայաստանի տնտեսություն ներդրումները նվազեցին շինարարության ոլորտում, մենք ունեցանք 14% անկում, տնտեսությունը քանդվում էր, կարող ենք ասել, որ պետությունը չէր կարողանում իր ծախսերը կատարել, եւ այս ժամանակվա կառավարությունը 2-3 տարվա ընթացքում մոտ 2 միլիարդ դոլար ներարկեց տնտեսության մեջ, որ կարողանա խելքի բերել, հա, բերել մինչ ճգնաժամային փուլ։ Հա։ Մենք այդպիսի վտանգի առջև ենք կանգնած, այսինքն ուշ թե շուտ այդպիսի մեծ անկում ունենալու ենք, երբ որ ռուսները վերադառնան, իրենց հետ այդ գումարները տանեն, ինչ որ մի օր այդ գումարների հոսքը դադարելու է, չեն կարողան ընդհատ այդ գումարների ակնկալիք ունենալ եւ դրա հիման վրա տնտեսություն կառուցել։
ցավ կառավարությունը դրան չի պատրաստվում։ Պարտում մենք ոչ մի մեխանիզմ չենք գիրա։ Այո, որևէ նախապատրաստական գործիք, եկամուտների վերաբաշխման գործիք, որը շատ կարևոր է։ Օրինակ անցած տարի, երբ որ հանքարդյունաբերության դեպքում մետաղի գները աճեցին, կառավարությունը բերեց նոր տուրք, արտահանման տուրք, որով լրացուցիչ հարկային մուտքեր ավելացավ պետական բյուջե, որ այսօր գլուխ են գովում, որ օրինակ տեսեք հանքարդյունաբերությունը 3 անգամ ավել հարկ է վճարում, դա նաև այդ տուրքի շնորհիվ է։ Նման նոր հարկային դրույքաչափերի կարիք ունենք, օրինակ բանկային համակարգում, ունենք նաև տոտալիզատորների դեպքում արդեն սկսել են այդ ուղղությամբ նաև որոշակի քայլեր անում։ Մենք եկամուտների վերաբաշխում պետք է կարողանանք տնտեսության մեջ կատարել, այնպես ստացվի, որ օգուտները բաշխվի տնտեսության մեջ արդար, ինչպես նաև վնասներն էլ արդար բաշխվի։ Հակառակ դեպքում ստացվում է վնասները միշտ փոքր միջին բիզնեսը կամ միջին աղքատխավն է կրում, իսկ օգուտները, խոշորները, մեծահարուստները իրենցով են անում։ Շատ լավ, շնորհակալ եմ, պարոն Պարսյան։ Ինչ վերաբերում է գնաճին, դուք նշեցիք գնաճի զսպման մեխանիզմները, անընդհատ տարբեր պատճառներ, հա, համաշխարային որոշակի տենդենսների նաև հետ է կապվում, այնուամենայնիվ որոշակի մեխանիզմներ գնաճի զսպման մեզ մոտ կիրառվում են, կամ այդ հնարավորությունը մենք ունենք այսօր դրա դեմ պայքարելու, ու որքանով են դրանք արդյունավետ, այդպեսի որևէ հաշվարկ կա։ Այս տարվա 10 ամիսների հաշվարկով գնաճը կազմում է 8.7%, իսկ հոկտեմբերը հոկտեմբերի նկատմամբ, անցած տարվան նույն ժամանակահատվածի նկատմամբ կազմում է 9.5%։ Տարին կարծում կփակենք մոտ 9.5%-ի շրջանակում, սա խոսում է այն բանի մասին, որ մեր տնտեսության մեջ գնաճային ֆոնը բավականին բարձր է, և հատկապես առաջին անհրաժեշտության ապրանքների մասով գնաճը ավելի բարձր է։ Այս գնաճի ցուցանիշը հաշվարկում է մոտ 450 ապրանքների մասով, սրանց մեջ մեծ տեսակարար, որոշակի տեսակարարակշիռ ունի նաև առաջին անհրաժեշտության ապրանքն է, սննդամթերքի մասին է խոսքը վերաբերում։ Օրինակ հացը թանկացել է հոկտեմբերի նկատմամբ 18%-ով, կատնեղենը թանկացել է 20%-ով, պանիրը 21%-ով, մակարոնեղենը 30%-ով, սրանք այն ապրանքներն են, որ մեր հայրենակիցները ամեն օր ձեռք են բերում։ Եվ երբ որ օրինակ մարկանց ասում ես 8.7% է գնաճը, նրանք ասում են, ո՞նց, մենք 20-30% ավելի շատ ենք ծախսում, իրենք ճիշտ են ասում, քանի որ իրենք այդ 450 ապրանքները չեն ձեռք բերում, ձեռք են բերում այդ 10-15 ապրանքները, որոնք թանկացել են, օրինակ յոգուրտ են երեխաների համար ձեռք բերում, որը 14-15% թանկացել է։ Այսինքն մարդիկ ակնհայտորեն իրենց եկամտի 20-30%-ը ծախսում են այս գնաճը փակելու համար։ Եվ գնաճ առհասարակ ինքը տնտեսագիտական երևույթ է, նորմալ երևույթ է, տրամաբանված երևույթ է, բայց այդ գնաճի մակարդակը պետք է ավելի ցածր լինի, քան մարդկանց եկամուտների աճի մակարդակը, որ խոսենք, որ վնաս չի տալի տնտեսության ու բնակչությանը։ Բայց մեզ մոտ գնաճի մակարդակը ավելի բարձր է, քան մարդկանց եկամուտների աճը, որ կա։ Օրինակ 3000 դրամով այս տարվա ընթացքում կառավարությունը բարձրացրեց թոշակները, այն դեպքում, որ 8.7% ապրանքների գները թանկացել են, իսկ առաջին անհրաժեշտության սննդամթերքի գները միայն թանկացել են 12.5%-ը, միայն սննդամթերք, եթե հաշվենք։ Եվ թոշակառու անցած տարվա ցածր թոշակով ավելի շատ ապրանք կարող էր ձեռք բերել, քան այս տարվա ճակերտավոր բարձրացած աշխատավարձով։ Հիմա թոշակառուների շատերը ասում են, ձեր բարձրացումը չեն գուզում, հին ապրանքի գները պահեք, հա։ Բայց ցավոք այդ հնարավորությունը չկա, այո, այս տարի կա համաշխարային միտումներ գնաճային և կա տեղական խնդիրներ։ Ամբողջ աշխարհում բարենի գները թանկացել են, էներգակիտերի գները թանկացել են, տրանսպորտի գինը կտրուկ թանկացել։ Նաև ունենք մենք ներքին խնդիրները, օրինակ գյուղատնտեսության ոլորտը 9 ամիսների հաշվարկով ունենք 0.7% անկում, այսինքն մոտ 1%-ի անկում, երբ որ օրինակ բանջարեղենի մրգի արտադրության ծավալները նվազում են, բնականաբար սա լրացուցիչ գնաճային պատճառ է ստեղծում։ Այսինքն եթե չներ գյուղ ոլորտի անկումը, գնաճի մակարդակը կարող է ավելի ցածր լինել։ Օրինակ մենք բանջարեղենը ոչ թե 10-15% թանկ կգնենք, այլ ավելի էժան կգնենք, հա, շատ պարզ լեզվով ասած։
դա էլ է նպաստում։ Իսկ գյուղ ոլորտի անկումը պայմանավորված է մեր ներքին, այսինքն գյուղատնտեսության քաղաքականությամբ։ Նաև գնաճը պայմանավորված է մեր մենաշնորային օլիգարխիկ համակարգով։ Ցավոք, վերջին տարիների ընթացքում շատ քչեր են խոսում դրա մասին, բայց այդ համակարգը կա, պահպանվել է, օրեցօր ավելի է հզորանում։ Օրինակ մանածախ արևտուրը գտնվում է սուպերմարկետների ձեռքում, անցած տարվա տվյալներով միայն ամբողջ Հայաստանի մանրածախ առևտրի 50% նրանց ձեռքում էր, այս տարի ավելացրել են։ Ավելացել է այս տարի։ Այո, ավելացել են։ Միայն իսկ Երևանում 70% տան գտնվում սուպերմարկետների ձեռքում, այսինքն նրանք են գինթելադրողը, նրանք են որոշում գինը երբ իջեցնեն, բարձրացնեն եւ այլ եւ այլ։ Եվ եթե ուշադրություն դարձրենք, որ տարեսկզբին երբ որ դոլարը բարձրացավ, ապրանքների գները կտրուկ բարձրացրեցին, բայց երբ որ դոլարի փոխարժեքի իջավ 25%, ա դանդաղ առանձին դեպքում նույնիսկ չփոխվեց, մնացին նույնը կամ բարձրացան։ Սա խոսում է նաեւ մեր մրցակցության բացակայության մասին։ Եվ մրցակցության հանձնաժողովը պետական, որ պետք է զբաղվեր այս ոլորտի կարգավորմամբ, ուղղակի անգործության է մատնված, նրանք չեն կարողանում վերահսկեն շուկան եւ նաեւ մենաշնորների գործունեությունը, որոնք հիմա բավականին հզորացել են։ Իրենք թելադրում են մատակարարներին, ինչ ապրանք բերեն, ինչ գնով բերեն, վճարման ժամանակացույցը իրենց ուզած ժամանակացույցով, պարկով ապրանքներ են վերցում եւ այլն։ Բավականին մտահոգիչ իրավիճակ է, բազմաթիվ արտադրողներ են բողոքում, բայց չեն կարող դա բարձրաձայն անեն, քանի որ կզարկվեն սուպերմարկետների վաճարկի հնարավորությունը։ Այսինքն ըստեյության 70%-ից Երևան քաղաքում իրենց արտադրանքը սպառելու։ Այսինքն ստացվում է, եթե դու բողոքես, դու կզարկվես շուկայից։ Դրա մասը սփոս բոլոր պահանջներն ու կապրիզները կատարում են։ Որը վտանգավոր հետևանքներ փաստորեն կա, արդեն ունի եւ հետագայում ավելի տեսանելի կլինի։ Դրա վառ օրինակը մեր սննդի արդյունաբերությունը։ Մենք սննդի արդյունաբերությունում ունենք անկում։ Խոսեցինք, հա, տնտեսական աճի տարբեր ոլորտի։ Օրինակ սննդի արդյունաբերությունում կա անկում։ Երշիկեղենի արդյունաբերության մեջ 5% անկում ունենք։ Պաղպաղակի արտադրության մեջ մոտավորապես 40% անկում, կատնաշորի դեպքում նույնպես անկում ունենք։ Անկում ունենք տորթերի, հուշակեղենի արտադրության, գինեգործության մեջ ունենք 12% անկում։ Սրանք այս անկումները պայմանավորված է մի շարք գործոններին, օրինակ էներգագիների գները բարձրացան այս տարվա ընթացքում, գազի, էլեկտրաէներգիա, ինչպես նաև ջուրը թանկացավ այս տարվա ընթացքում, դրան գումարած դոլար դրան փոխարժեք։ Հիմա ներկրվող օրինակ պաղպաղակը ավելի էժան է, քան տեղում արտադրվող պաղպաղակը, այո, նույնն էլ գինիների մնացած ապրանքների մասը։ Այսինքն մեր տեղական սնունդ վերամշակող սնունդ արտադրող ձեռնարկությունները մեր տեղական շուկայից դուրս են մնում։ Այլ չասեմ, որ նաև արտահման շուկաներն են իրենց։ Եթե լարսի վիճակը հաշվի առնենք, պարոն Պարսյան, այսինքն կարելի ասել, որովհետև վերջին օրերին ավելի շատ է խոսվում, 40 օր եթե բեռնատարները կանգնած են, բնականաբար գյուղ մթերք տեղափոխելու ռիսկային պիտի լինի։ Երբ գործող իշխանություններին հիշեցնում ես, որ լարսում խնդիրներ կան, արտահանման խնդիրներ կան, նրանք բերանը փակում են, հա, իրենց ընդդիմախոսները 73% տնտեսական արտահանման աճով։ Մենք 73% այս տարի արտահանման աճ ունենք, բայց այդ արտահանման աճի մի զգալի մասը վերաարտահանում են։ Այսինքն տնտեսական պայմաններով պայմանավորված այդ ապրանքները եկել են, նույնիսկ կարողա չեն էլ հասել Հայաստան և տեղափոխվել են այլ երկիր, որը գտնվում է տնտեսական պայմանների տակ։ Իսկ մեր տեղական արտադրողները, որ հիմա ուզում են իրենց ապրանքները արտանեն, ունեն խնդիր։ Եվ իրենց ապրանքը փչանում է։ Այս պահին խոսում են մոտավորապես 2000 բեռնատարի մասին, որոնք կուտակված են լարսի անցակետում։ Կա իրարամեր հայտարարություններ, որ ամեն բոլոր խնդիրները լուծվել են։ Բեռնատարի վարորդները այնտեղից բողոքում են, ոչ չի լուծվում, մենք այստեղ կանգնած ենք։ Այսինքն այստեղի պաշտոնյաները ասում են ամեն ինչ նորմալ է, այնտեղ կանգնած բեռնատարի վարորդը ասում է, ես չեմ կարողանում անցնել։ Այսինքն ակնհայտ է, չէ՞, որ պետական կառավարման խնդիր ունենք եւ այստեղ պետք է ուղղակի միջամտություն։ Արտահանողները մեծ կորուստներ են գրել այս տարվա ընթացքում, մայիսին է եղավ այդպիսի իրավիճակ, դոլար դրան փոխարժեքն է եղավ, նաև դրա պատճառը հիշեցնեմ, որ էկոնոմիկայի նախարարը հայտարարում էր, որ արտահանողներ ձեր հաշվարկներում հիմք ընդունեք $470, 470 դրամը 1 դոլարի հաշվով, տարեվերջին կփոփոխվի, հիմա տարեվերջն է 400, այսինքն հիմա էկոնոմիկայի նախարարի այդ հայտարարությունը
ինչ հետևանք թողեց մեր բիզնեսի վրա։ Ես արտահանողն էի, լսեցի էկոնոմիկայի նախարարին եւ իմ հաշվարկներում 470 եմ օրինակ դրել։ Հիմա եկել է տարեվեր, ես 25% մինուս եմ օրինակի համար։ Հիմա ով է փոխադուցելու այդ գումարը։ Բազմաթիվ արտահանողներ հիմա փաստի առջև են կանգնած։ Շատ լավ, այս դեպքում ոչ մի պատասխան, ոչ մի, այսինքն մասնագիտական դաշտին նաև հարցումներ պատասխան չկա։ Չկա որևէ քննարկում մասնագիտական հանավեճ, հա։ Կա ուղղակի հայտարարություններ, անպատասխանատու հայտարարություններ, երբ որ արդեն գալիս է հայտարարության համար բացատրություն տալու ժամանակը, նրանք տարբեր պատճառաբանությամբ անցած տարի դա հիմնավորեցին կատակով։ Այո։ Կատակ էին արել։ Հիմա նույն հաջողությամբ կարող ասենք կատակ էին արել, որ 470 դրամ ենք ասել, կամ կատակ ենք արել, որ Լարսի անցակետը բաց է։ Բաց է։ Այո։ Ուրիշ բան չեմ կարող նշել, ցավոք եմ նշում, չեմ ուզում թերագնահատված լինեմ նրանց աշխատանքը, բայց այս պայն դա է։ Այս տնտեսական աճի մեջ նրանք որևէ ներդրում չունեն, այսինքն ճիշտ հակառակը ամեն ձևով խանգարել են այս ցուցանիշին։ Այսօր լսում եմ խաղաղագործների միության ներկայացուցիչի հարցազրույցը, բողոքում էր, որ այս տարի 90 դրամով են խաղը մթերվել եւ որ ինքնարժեքից ցած է։ Այն դեպքում, երբ որ նույն նախարարը խոստացել էր ավելի բարձր գնով խաղի մթերում եւ այլ եւ այլ, բազմաթիվ խնդիրներ կան եւ այս խնդիրը միայն բնականաբար էկոնոմիկայի բլոկին չի վերաբերվում, ամբողջ կառավարությունը, կառավարության տնտեսական բլոկը պատասխանատու է այս ամենի համար։ Կլսեք նաեւ հայտարարությունը, մենք այս տարի աննախադեպ հարկեր ենք հավաքագրել։ Հիշեցնեմ, որ իրենք օրինակ պլանավորել են X հար կավակել 4% գնաճի եւ 7% տնտեսական աճի պայմաններում։ Հիմա տնտեսական աճը 14%, 14.5% է, գնաճն է 8.7%, բայց իրենք հավաքել են գրեթե նույն չափով հարկեր եւ գլուխ են գովում։ Այսինքն պետք է ավելի շատ հարկեր հավաքագրեն, քան որ գնաճը ինքը լրացուցիչ հարկային մուտքերը ապահովում պետական բյուջե։ Այդ գլուխ գովալու տեղ չկա, հա, այս դեպքում պետք է խոսենք, որ այդ հալարացիչ հարկերը շաքային քաղաքացիների գումարներն են եղել, եկամուտներն են, որոնք գնաճի հետևանքով հայտնվել են պետական բյուջեում։ Իսկ կառավարությունը չի կարողացել այդ ծախսերը իրականացնել։ Օրինակ այս տարվա 9 ամիսների հաշվարկով մենք ունենք 51 միլիարդ պրոֆիցիտ, այսինքն մենք ավելի շատ հավաքել ենք տնտեսության մեջ, քան ծախսել ենք։ Տնտեսությունը դրա հետևանքով բնականաբար տաքացել է։ Այսինքն, երբ որ խոսում ենք դոլար դրամ փոխարժեք եւ այլը, նաեւ կառավարության մեխն է, քան որ ինքը տնտեսությունից դրամը վերցրել է, բայց դրամ չի բաց թողել տնտեսության մեջ։ Այն դեպքում, որ մենք պետք է դիֆիցիտ ունենանք, այսինքն մենք պետք է ոչ միայն 51-ը ծախսացնենք, այլ պիտի 200 միլիարդ լրացուցիչ պարկ վերցնենք եւ ծախսենք տնտեսության մեջ։ Այսինքն, մեզ մոտ ակնհայտ է, որ պետական կառավարման արդյունավետությունը բավականին ցածր է եւ այս թվերը, որ կա տնտեսական թվերը, սա ի հեճուկս կառավարությանը։ Տնտեսությունը ասում են այդպեսի հատկություն ունի ինքը, այսպես եթե ինքնահոսի է, դա շարունակում է զարգանալ ինչ որ մի շրջան, հա, համաձայն եք։ Այո, նրանց բախտը բերել է այս շրջանում եւ այս հոսքերը կան։ Մենք ունենք բավական մեծ գումարների հոսք, ասում եմ, գումար չկա, բողոքում ես, գումար կա, էլի բողոքում ես։ Հիմա այդ իրավիճակում են, գումար շատ, գումար կա, էլի բողոքում ենք մենք, բայց իրոք վտանգավոր ենք, այդ վտանգները, հատկապես արտահանողների խնդիրները, տեղական արտադրության խնդիրները, իրոք պետք է խոսենք խնդիրների մասին։ Մեզ մեղադրում են, ասում, ինչու եք խոսում, ինչու եք նշում, որ այսքան վատ է, հա, տնտեսական աճուն ենք, բայց եկեք նայենք մեր օնակ սնդի արդյունաբերության վիճակը, եկեք նայենք մեր գյուղատնտեսության վիճակը կամ թոշակառունների, նպաստառունների վիճակը, պետք է խմբային նայենք, այսինքն, հա, տնտեսական աճ կա, բայց այդ աճից ովքեր են օգտվում։ Օգտվում։ Պարոն Պարսյան, դուք նշեցիք թոշակառունների եւ թոշակը 3000 դրամով վերջին օրերին անընդհատ լրատվական դաշտում տարածվում են կոնկրետ պատմություններ, ըստ էության թոշակների 3000 դրամով բարձրացնելու հետևանքով շատ դեպքերում նպաստներից են զրկվել եւ ըստ էության ընտանիքը մոտ, այսինքն գրեթե կեսի չափ տուժել է, որովհետեւ 18000 դրամ նպաստից զրկվել է, 3000 դրամով թոշակը տան մեկ այլ անդամի բարձրանալու պայմաններում։ Սա ի՞նչ է նշանակում, ինչքանով է սա տարածված ու վտանգավոր։ Այս իրավիճակը իշխանությունների հախորն գործունեության արդյունք է։
Նրանք այս բարձացումը ըստ իրենց հայտարարածի պետք է անեին հունվարին, բայց շուտ արեցին եւ բնակցությանը դա ցույց տվեցին, տեսեք, մենք տարվա ընթացքում ձեր թոշակներն ու նպաստները բարձրացնում ենք, որ այս գնաճը կարողանանք հեշտ մեղմել, հա, բայց նրանք սրան զուգահեռ չէին վերանայել այն բալային համակարգը, այն կենսաթոշակառուների գնահատման համակարգը, որը թույլ կտար մարդկանց պահել նաեւ նպաստները, որ 3000 դրամ բարձրացման արդյունքում 18000 օրինակ նպաստից չկտրվեին մարդիկ։ Նրանք մի գործոնը բարձրացրեցին առանց հաշվի առնելով, որ այլ գործոնները կան։ Սա նրանց աշխատելա ոճի արդյունք։ Ես չեմ կարծում, որ նրանք դիտավորյալ են արել, ուղղակի համակարգված չեն գործում, ինչպես միշտ։ Եվ այո, հիմա խնդիրներ կան, մարդ դրա մասին բազմաթիվ նպաստառուներ բողոքում են, հատկապես Շիրակի մարզից կամ լուրջ բողոքներ այս մասով։ Կառավարությունը պետք է օրը առաջ ուղղակի վերանայի իր նպաստների գնահատման համակարգը, բալային համակարգը փոփոխի, որ կարողանա այս իրավիճակը շտկի։ Այսինքն մենք որպես կանոն ինչ որ բաներ ընդունում ենք, սկսում ենք դրանցով աշխատել, հետո նոր տեսնում ենք, որ ինչ որ բան այնպես չէ, ուղում ենք։ Իսկ հնարավոր, այսինքն կա դրա այլ ընտրանքային տարբերակ, օրինակ մասնագիտական, հա, լուրջ մենք գիտական հանրույթ ունենք, նախապես ունենալ, հա, ենթադրվող արդյունքները, արդյունավետությունը գնահատել, նոր արդեն դա կիրառել։ Խնդիրը կայում է նրանում, որ այս թոշակի բարձրացման կամ այլ որոշումներ կայացման ժամանակ նույնիսկ նախարարության մասնագետները անհաղորդ են, կտրված են այս ամենից։ Իրականացումը զուտ պոպուլիստական, այսպես ասած, նպատակով գալիս է կառավարությանից, միանգամից որոշում են կայացնում եւ փոխանցում, ասում են՝ «Սպասեք, հլը մենք պետք է նախապատրաստենք բալային համակարգ վերանայենք», բայց դա նրանց չի հետաքրքրում, քան որ պետք է հերթական, այսպես ասած, բաժինը հասարակության համար, որ տեսեք, մենք գործ արեցինք։ Հա, լավ է կարը, գործ է կարը, բայց եղածը մի փչացրեք, փորձեք համակարգված աշխատել, մի շտապեք, հա, մեկ ամիս ավելի լավա թո ուշ թոշակների բարձրացումը լիներ, հա, օրինակի համար, բայց պատրաստեիք այս բալային համակարգը վերանայեք, բայց ոչ, նրանք հապշտապ այսպես հախուռն ձևով գործեցին, սա հերթական անգամ նրանց կառավարման անարդյունավետությունից է խոսում, այսինքն նրանք չեն կարողանում համակարգը կառավարել ճիշտ արդյունավետ։ Հիմա հերթական անգամ նրանք պլանավորում են թոշակների բարձրացումը արդեն 23 թվականի հուլիսի 1-ից։ Նշեմ, որ այս պահին միջին թոշակը կազմում է 46500 դրամ, նախատեսում են, որ պետք է դառնա 50000 դրամ, այսինքն մոտ 3500 դրամ պետք է ավելանա։ Բայց այստեղ հաշվի չեն առնում նաև այն հնարավոր գնաճի մակարդակը, որ այս տարի կունենանք, այսինքն վերջին արդյունքում եւ հաջորդ տարվա համար։ Այսինքն կառավարությունը այս տարվա 7%-անոց թոշակի բարձրացումը չի կարողացել այս տարվա գնաճի խնդիրը լուծել։ Հաջորդ տարի դարձյալ մենք ունենալու ենք որոշակի գնաճային իրավիճակ եւ հարցը լինելու, թե այդ 3500 դրամ բարձրացումը ի վիճակի կլինի, հա, փակել հնարավոր այս գնաճի հետևանքները։ Միգուցե ավելի լավա թողել նույնը, հա, եւ ապրանքների գները փորձեն ինչ-որ ձեւով զսպել։ Սա բավականին բարդ հարց է։ Ես չեմ կարող, այսպես ասած, միանգամից պատասխանը տամ դրա համար։ Դրա համար կառավարությունը ինքը պետք է գնահատի իրավիճակը։ Հիմա եթե ստացվի իրավիճակ, որ կառավարությունը չկարողանա օրինակ գյուղատնտեսությունը զարգացնել, գյուղատնտեսության խնդիրները լուծել, կստացվի, որ մենք թոշակառուին տալու ենք լրացուցիչ 3500 դրամ գումար, թոշակառուն այդ 3500-ով բնականաբար առաջին անհրաժեշտության ապրանք է գնելու։ Գյուղմթերք։ Գյուղմթերքի գները կշարունակեն աճել, այսինքն թոշակառուն գնալու է գյուղմթերք գնի, գյուղմթերքի ծավալն է նվազումը։ Եվ մենք ունենալու ենք հերթական գնաճային իրավիճակ, հերթական գնաճն ենք ունենալ։ Հիմա շահես թոշակառուն, թե դուժեց սրա արդյունքում։ Այսինքն բավականին բարդ է այս պահին գնահատել։ Նման իրավիճակ է նաև նվազագույն աշխատավարձի պարագայում։ Նվազագույն աշխատավարձը 68000-ից նախատեսում են դարձնել 75000 դրամ։ Այն դեպքում, երբ որ նվազագույն սպառողական զամբյուղը կազմում է 82600 դրամ, այսինքն մոտավորապես 8000 դրամ մարդը պետք է լրացուցիչ եկամուտ ունենա, որ կարողանա իր նվազագույն զամբյուղը փակել, եւ մենք ունենանք մոտավորապես 150000 աշխատողներ, որոնք կհամարվեն աղքատ, այսինքն կունենան աշխատանք, նվազագույն աշխատավարձ, բայց կհամարվեն աղքատ։
աղքատների հետ կապված նշեմ, որ օրես հրապարակվեց նաև աղքատության զեկույցը, 2021 թվականին աղքատությունը կազմում է 26.5%, 20-ի համար կրճատվել է պաշտոնական թվերով 0.5%-ով, սա իդեպ այս կրճատումը պայմանավորված է աղքատության վերին շեմի աղքատների թվի նվազմամբ, այսինքն ծայրահեղ աղքատների թիվը ավելացել է 0.7-ից հասել է 1.5, ստորին աղքատության շեմը նույնպես աճել է մի քանի տոկոսով, նվազել է միայն աղքատության վերին շեմի խմբի ներկայացուցիչների թիվը։ Սա այն դեպքում, երբ որ նույն կառավարությունը իր գործունեության ծրագրի մեջ նախանշել էր, որ ծայրահեղ աղքատությունը պետք է վերացնի Հայաստանում, բայց ճիշտ հակառակը նրանց, այսինքն այս տարիների ընթացքում իշխանության օրոք ավելանում է, այսինքն ճիշտ հակառակ պրոցեսի մեջ է։ Հիմա մենք ունենք 26.5% աղքատություն, միջին աղքատություն ծայրահեղ աղքատության ավելացման պայմաններում։ Շատ շնորհակալ եմ, պարոն Պարսյան, մեկ ես ուզում եի նաև, այսինքն երկու կարևոր խնդրի անդրադառնալ, ծառայությունների սակագների հստայության օրեր առաջ, հա, ջրի սակագինը բարձրացավ եւ այդ արտահայտությունը ինչ է նշանակում, սա բնակչության վրա չի ազդի, այսինքն սուբսիդավորվում է, այս արտահայտությունը ձեր նշած, հա, վերը նշած այդ դրանց շարունակություն որպես ուղակի հայտարարությունների կարելի է դիտարկել թե ոչ։ Ջրի սակագնի բարձրացման պատճառները շատ տարբեր են, եւ դրա հիմքում ընկած է գնաճը, ընկած է կառավարության նաեւ անգործությունը, ընկած է նաեւ կորուստների մեծ թիվը, որ կա համակարգում, էլեկտրաէներգիայի գների բարձրացումը եւ այլ։ Հիշեցնեմ, երբ որ անցած տարվա նույնիսկ այս տարվա հունվարի 1-ից թանկացավ ջուրը մոտավորապես 20 դրամով, այս բարձրացման հիմքում չեր ընկած էլեկտրաէներգիայի բարձրացումը, այսինքն փետրվարի 1-ից նաև էլեկտրաէներգիան թանկացավ մոտարապես 5 դրամով, սա հաշվի չէր առնված դերևս, այսինքն այս տարի էլեկտրաէներգիայի թանկացումը եղավ, ջրի դեպքում դա լուրջ խնդիր է, որովհետև ջրի մատակարարման մեջ էլեկտրաէներգիայի ծախսը բավականին մեծ է, եւ նաեւ գնաճի մակարդակն է բավականին մեծ։ Նշեմ, որ նույն օրինակ հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի նախագահը հայտարարեց, որ մոտակա 10 տարի մենք չենք ունենալու սակագնի վերանայում։ Բնականաբար այս իր հայտարարությունը վերաբերում էր բազիսային գնին, հա, ջրի բազիսային գնին, բայց հանրության մոտ այնպիսի տպավորություն է եւ վերջը։ Այս վերջի բարձրացումը այս տարվա ընթացքում, բայց նա նկատում էր բազիսային գնի մասին, որը պայմանավորված էր, հա, պայմանագրով։ Հիմա կառավարությունը օրինակ պետք է այս տարինի ընթացքում իրականացներ կապիտալ ծրագրեր, օրինակ պետք է փոխեր խողովակները վիոլա ջրի համար, այդ խողովակները չի փոխել, եթե փոխեր կառավարությունը այդ խողովակները, կորուստների ծավալը կնվազեր, վիոլա ջուրը օրինակ կարող էր այս հայտը չներկայացնել, այսինքն բազմաթիվ գործոններ են, հա, այս ջրի բարձրացման պատճառ։ Կառավարությունը թերակատարել է իր խողովակների վերանորոգման ծրագիրը, էլեկտրաէներգիան է թանկացել, գնաճն է բարձրացել, վիոլաջուրը լավ չի աշխատել, այսինքն բազմաթիվ հարցեր կա։ Հանրային ծառայությունի հանձնաժողովը իր ամբողջ ռեսուրսները չի օգտագործել այս իրավիճակը շտկելու, իրավիճակից դուրս գալու համար, այսինքն սրա այս ամենի համար վճարում է քաղաքացին։ Հիմա կառավարությունը փորձում է հանրային բողոքը նվազեցնելու համար այս գումարը սուբսիդավորել ի հաշիվ պետական բյուջեի։ Վիոլա ջուրը այս համակարգը վերցրել է վարձակալությամբ եւ վճարում է դրա համար տարեկան գումար։ Եվ այդ վարձավճարից պետք է հաշվանցում անի, այսինքն ենթադրենք պետք է 6 միլիարդ տար, կվճարի 2 միլիարդ օրինակի համար։ Սա է ընդհանուր, այսպես ասած, գաղտնիքը, հա, այս ամենի մեջ։ Բայց այսինքն պետական բյուջեն ժողովրդի հետ կապ չունի, հա։ Իհարկե կապ ունի, բայց սա իրենք ներկայացնում են որպես լավություն հանրությանը, որ տեսեք կարող էինք բարձրացնել, պետական բյուջեի հաշվին չբարձրացրեցինք, հա, ջրի սակագինը, բայց 1 տարով, հա, 1 տարով անպայման նրանք նշում են, այսինքն 1 տարի հետո մենք դարձյալ ունենալու ենք ջրի սակագնի բարձրացում, եթե չփոխվեն գործոնները, այսինքն էլեկտրաէներգիայի սակագինը չփոխվի, գնաճային մակարդակը չփոխվի եւ այլ եւ այլ։
Այսինքն ամենայն հավանականությամբ կունենանք այդ բարձրացումը։ Շնորհակալ եմ, պարոն Պարսյան, մեր ժամանակը սպառվել է, բայց ես ուզում եմ նաև ձեր կանխատեսումը դրա մի արժևորման, հա, հիմքերը, հիմա գիտեմ, որ դա շատ ծավալուն է, ինչ կանխատեսել 2023-ին, հասկանում եմ, որ տարբեր ամբողջ աշխարհաքաղաքական իրադարձությունների հետ է կապվում այն ամենը։ Հայաստանի դրամ դոլար փոխարժեքը պայմանավորված է հոսքերով, դրսից հոսքերով։ Այս տարվային ամիսների հաշվարկով, օրինակ, տրանսֆերտների հոսքը կազմում է 3 միլիարդ 460 միլիոն դոլար, մոտ 3.5 միլիարդ դոլար։ Ավելացել է արտահանումը 73%-ով։ Սա ևս արտաժույթ է բերում մեր տնտեսություն։ Այս բոլոր գումարները մեր տնտեսության մեջ ստեղծում են պայմաններ, որ դրան արժևորվի։ Դրան գումարած կառավարությունը թերակատարում իր բյուջետային ծրագիրը, օրինակ, հա, եւ այլ բազմաթիվ այլ խնդիրներ կան անշուշտ այս պարագայում։ Բայց այս գործոնները, եթե վերանան կամ նվազեն, մենք կարող ենք 1 օրում նույնիսկ ունենանք դրամի փոխարժեքի կտրուկ կաչացնելու։ Այսինքն նորից առանց հիմքի է ստեղծյալ։ Այո, այսինքն մեր տնտեսության հետ կապված չէ, դրսի գործոններով է պայմանավորված, մետաղի գներով է պայմանավորված։ Եվ փոխարժեքը կարող է միանգամից բարձրանալ։ Այո, այս պահին փոխարժեքը բավականին ցածր է, նաև ցածր այն պատճառով, օրինակ, որ մենք նախկինում, օրինակ, Ռուսաստանից ներգրվող էներգակիների համար վճարում էինք դոլարով, հիմա ռուբլով ենք, օրինակ, վճարում, այսինքն դոլարի նկատմամբ պահանջարկն է, որ շակին նվազել, եւ այլն, եւ այլն, բազմաթիվ այլ գործոնները կան։ Բայց սա ժամանակավոր երևույթ է, թե այդ ժամանակավոր երևույթը որքան կտևի, շատ բարդ է կանխատեսը, դա կապված է ռուս-ուկրաինական հակամարտությունից, ռուսների վարքագծից, հա, մետաղների գներից, օրինակ, հիմա համաշխարհային տնտեսության ռեցեսիայի փուլն է, այսինքն տնտեսության աճը դանդաղում է, նախականխատեսվում է, որ օրինակ Եվրոպայում, Եվրոմիությունում եւ ԱՄՆ-ում հաջորդ տարի տնտեսական աճը ավելի է դանդաղելու, նույնիսկ կարող է անկումը լինի, ճգնաժամը լինի, անշուշտ այդ անկման ճգնաժամի պայմաններում մետաղի գները նվազելու են համաշխարհային շուկայում եւ ոչ միայն էներգակիներ եւ այլ։ Սա շղթայական նաեւ լուրջ ճգնաժամ է ստեղծում, այսինքն դեպի Հայաստան դրամական հոսքերը կտրուկ կնվազեն, միանգամից կնվազեն։ Եվ Հայաստանը կանգնելու է փաստի առջեւ։ Մենք եթե ունենանք դոլար դրամ փոխարժեքի բարձրացում, կտրուկ, հա, ասենք 4-5-ը, մեր ապրանքների գները կտրուկ ավելանան, այսինքն 20-25%։ Այս 8.7% գնաճը պայմանավորված է նաև այս դրամի արժևորման։ Եթե դրամի արժևորումը չներ, գնաճը կարող է կազմել օրինակ 20%, պայմանական եմ ասում, հա։ Իսկին դա պետք է նաև հաշվի առնենք, եւ կառավարությունը եւ կենտրոնական բանկը նաև դա են վաճառում մեր բնակության վրա, որ տեսեք, մենք դրամը արժևորում ենք, որ գնաճը չլինի օրինակի համար, հա, եւ ի հաշի բնականաբար արտահանողների, արտադրողների են դա անում։ Մեր տնտեսական գործընթացները բավական անկանխատեսելի են եւ արտաքին գործոնների վրա են հիմնված։ Կառավարության պետական բյուջեն, որ նայում ես, տեսնում ես կառավարության հույսը այն է, որ դրսից գումարները շարունակել են հոսել, դուրսները մնալու են այստեղ։ Ուրիշ տնտեսական երկարաժամկետ ծրագիր, նախագիծ գոյություն չունի։ Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ, պարոն Պարսյան, իսկապես շատ հետաքրքիր, ճշգրիտ դիտարկումների եւ նաեւ շատ մատչելի ներկայացնելու համար։ Սիրելի հեռուստադիտողներ, Պրոֆակտն է հայկական երկրորդի եթերում։ Գիտեք, մենք ամենակարևորը յուրաքանչյուր ոլորտում, նույնիսկ մարդու, հա, պլանավորել կանխատեսելիության որոշակի շեմ, գոնե նվազագույն շեմ ապահովելն է։ Պարոն Պարսյանը շատ ճշգրիտ ու տարբեր օրինակներով նշեց ըստ էության մեր տնտեսությունը այսօր առանց որևէ ծրագրի, առանց որևէ գործուն, հա, միջամտության, ինչ որ բաների վրա հենված ունենում է տնտեսական աճ, մենք կարող ենք այս պահին դրանով իհարկե գոհանալ, բայց պետք է հաշվի առնել, որ եթե ինչ որ բան պայթի, իսկ սա այսպես երկար հենց այնպես չի կարող գնալ, մենք ըստ էության լրիվ անպատրաստ ենք։ Սա հաշվի առնելով գալիս ենք նորից նույն եզրակացության, ըստ էության շատ
շատ կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր ոլորտում մասնագետների ու պրոֆեսիոնալների դիտարկումների ու վերլուծությունների վրա հիմնված լինեն փոփոխությունները։ Այլապես, այսպես շատ արագ մեկ օր խոստանալով, իսկ մյուս օրը ոչ, մենք կարող ենք խցանումների պատճառով, ինչպես ասում էր էկոնոմիկայի նախարարը, խցանումները տնտեսության աճ որակելով հասնել չգիտեմ որտեղ։ Կարծում եմ, որ ժամանակն է ինչ-որ պահի կանգ առնել և հիմքը որպես հիմք վերցնել հենց մասնագիտական հանրույթի խոսքը։ Շնորհակալ եմ, որ հետևում էիք մեզ։ Կառավարության հույսն այն է, որ դրսից տրանսֆերտները շարունակելու են գալ, իսկ ռուսները մնալ Հայաստանում։ Այլ երկարաժամկետ ծրագիր կառավարությունը չունի։